Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, մենք կրկին ուղիղ եթերում ենք, ես Լուսինե Մուրադյանն եմ։ Հայաստանում արտահանումը տնտեսական իրավիճակի բարելավման համար կարևոր նախապայման է, փորձելու ենք հասկանալ, ինչ վիճակում է այսօր արտահանումը, անհատներ կազմակերպություններ փորձում են ճանապարհներ գտնել, որպեսի Հայաստանը ներկայանալի դառնա ամբողջ աշխարհին, եւ նաեւ անպայման անդրադառնալու ենք 2020 թվականի դեկտեմբերին Եվրամիության ֆինանսավորումով մեկնարկած Սեփձովյան ավազանի առևտրի կամուրջներ ծրագրին, փորձելու ենք նին եւ ներկայացնում միանգամից իմ հյուրին հայ, Հայաստանի արվետրա արժանաբերական պալատի գործարնական տնորեն Վլադիմիր Ամիրյան, բարև ձեզ, Բա ձեզ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես այսօր կներկայացնեմ արվետրա արժանաբերական պալատի գործնեությունը արտակին տնտեսական հարաբերություններում ինչպես նաև ցիով կպատասխանեմ հարցերին եթե այդպեսիկ լինեն Հարցերը հուսամ նաև կլինեն on-line հարթակում, հարգելի ռադիոլսոխներ, ես իհրեցնեմ, որ մենք կարող ենք ոչ միայն լսել, այլև դիտել Հայաստանի հանրային ռադիո Facebook-յան էջի միջոցով, եւ եթե թեմային վերաբերող հարցեր կառաջանան, կարող եք live-ի tag գրել, ես անպայման դրանք կընթերցեմ ուղիղ եթերում եւ ցտահեմ, որ կունենանք սպառիճ պատասխան։ Դե ի՞նչ նախ եւ առաջ ես կցանկանայի հասկանալ ARF-ի արդյունաբերական պալատի հիմնական գործառույթ կեն եւ ինչով է կօգնում օգտակար լինում բիզնեսներին Հայաստանում։ ա Այո, իսկապես շատերը, շատերի մոտ շփոթություն կա ինչ-որ ինչ, ինչ, ինչ գործնություն է ծավալում ար реєстра արտոնաբերական պալատը։ Միանգամից ցանկանում եմ նշել, եթե կարճ, հա, այսպես ասեմ, արտոնաբերական պալատը գործարարանը նպաստող կառույց է եւ շատ կարեւոր հաստատ մոսում ֆիքսել, որ արևտրարժունաբերական պալատը գործում է արևտրարժունաբերական պալատնեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի շրջանակներում եւ որքան էլ որ շատերի համար զարմանալի կլինի հատուկ գազམ་կերպայ իրավական ճևով, որն է հենց արևտրարժունաբերական պալատը։ Ուհ։ mm -hmm. Եվ մենք Իհարկե ունենք մարզային պալատներ, բոլոր մարզերում ունենք պալատներ, 11 10+ Երևան մարզային պալատներ եւ մենք որպես Հայաստանի արտաքին դարաշնա բերական պալատ հանդիսանում ենք Հովանոցային կառույց այդ բոլոր մարզային պալատների համար ունենք անթամներ, անթամները իհարկե մարզային պալատներում են անթամագրվում, ֆորմալ արումով բոլոր 11 մարզային պալատներն են Հայաստանի պալատի անդամներ, բայց նաև բոլոր pall-ը կազմակերպությունը, որոնք անդամացում են մեր մարզային պալատներին, համարվում են Հայաստանի առևտրական բյուրական պալատի ա, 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 անդամ։ Մենք օրենքով լիազորված ենք խոսել բիզնեսի անունից, շատ դեպքերում մեր անդամների անունից եւ շատ դեպքերում ընդհանրապես բիզնեսի անունից։ Տարբեր դործունեություններ ունենք, ցավալիում ես կնշեմ հիմնականները, որոնք այս պահին շատ ակտուալ են ավելի կարևոր են այո դրանցից են բմզների շահերի պաշտպանությունը օրենսդրական օրենսդրության մշակման եւ իմպլեմենտացիայի առումով եւ բմզների միջազգայնացումը շատ կարեւոր ուղություն ինչպես մեր բմզները կարող են եւ ընդհանրապես կազմակերպությունները կարող են շփվել արդյունավետ ձեւով շփվել արտասահմանյան գործընկերների հետ և կատարում ենք տարբեր ուսումնասիրություններ եւ հետազոտություններ տարբեր հարցերի շուրջ։ Այս մեխանիզմի ուղղությունը իհարկե ունենք նաեւ այլ ուղություններ՝ գրթական <cute> masse, որը շատ կարեւոր է, հատկապես արտադրողներից է, կարծում եմ։ Այո, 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 հատկապես մասնագիտական կրթությունը, քանի որ բիզնեսը հատկապես հիմա, հատկապես վերջին տարիներին մասնագետ, ռազմակերպ մասնագետների կարիք ունի։ Ինչ որ առումով նաև խաղի կանոններն են փոխվել բիզնեսում։ Այո։ Այո։ Այլ ճկոնություն, այլ մասնագիտություններ, որոնք նախկինում պետք չէին, բայց իմա արդեն կան։ Իհարկե, եւ այդ առումով արդյոք դրա արցուն հաբերական պալատը այն կառույցը պետք է լինի, որը պետական հատվածին հուշի ինչ-որ մասնագետներ պատրաստել եւ ինչ որակավորումներ են առաջրջել։ Իհարկե մենք որպես պալատ մենք չենք թելադրում մեր կարծիքը, այլ շատ կարևոր է որ լսենք բիզնեսի կարծիքը, այնուհետև ամփոփենք եւ ներկայացնենք պետական հատվածին կարող ենք ասել յուրատեսակ կամուրջիք բիզնեսի եւ կառավարության միջեւ նաեւ բիզնեսի զայնն է որ լەسելի է դարձնում խնդիրները եւ ուսումնասիրության միջոցով գուցե նաեւ այլ ճանապարներ առաջարկում ներկայացնում որովհետեւ կարող են շատ լավ գաղափարներ ծնվել այսպես սենյակային իրավիճակում հիանալի գաղափարներ ծնվել բայց դրանք անիրականանալի լինեն իրականությունում որովհետեւ հաշվի չեն առնվել օրինակ շատ խնդիրներ որոնք պետք է տեսնել երբ շփվում ես անմիջապես բիզնեսմենի կամ գործնականում արդեն քայլերի մեջ ոցով։ Դա փաստ է, դա փաստ է, դուք կարթում եք իմ մտքերը։ Իհարկե, շատ դեպքերում բիզնեսը շատ լավ մտքեր կարող է ունենալ կամ մտքեր թելադրվեն տարբեր էքսպերտների կողմից, բայց որքանով են դրանք իրագործելի գործարար աշխարի մոտ, գործարար հատվածում, այ այդտեղ արվետր արդյունաբերական պալատը այն կարույցն է, որը հստակ, այսպես ասենք, աչագերտն եմ թարգմանիչն է, эксպերտների, որակյալ эксպերտների մասնագետների եւ գործարար հարatվացի միջև, որտեւ շատ դեպքերում օբյեկտիվ պատճառներով հնարավոր չի իրագործել, շատ դեպքերում սուբյեկտիվ, օրինակ գիտելիքների պակաս։ Եվ այստեղ նորից գանք նույն խրտի, որ այո, կրթությունը շատ կարեւոր է, կան տարբեր հետազոտություններ, որքանով է աշխատակիցների կրթությունը ազդում կազմակերպությունների զարգացման վրա եւ ասեմ որ շատ դեպքերում դրանք այդ առաջնային տեղերում են հա այդ այդ խնդիրները ինչպես իսկ ինչպես Ավելի կրթված մասնագետներ մատակարարել բիզնեսին, դա մի հատ շատ մեծ աշխարհ է, որի որը առանձին յևի թեմա կլինի խոսելու։ Կարևոր խնդիրներից մեկն էլ կցանկանայի ես բարձրաձայնել, հուսամ նաև դա դուք արդեն տեսանելի է ձեր դաշտում, որովհետև բազմաթիվ ուսումնասիրություններ եք կատարել, երբ գործատուն ընդունում է աշխատողին, նա չի ցանկանում գումար ծախսել եւ աշխատողին վերապատրաստել։ Այսինքն բավարար չէ ունենալ համապատասխան գիտելիքներ մուտք գործել որովե աշխատավար եւ աշխատալ, չէ՞ որ անդադար գնում է առաջ, իրավիճակներ են փոխվում եւ աշխատողը եւս ունի կարիք վերապատրաստման, նոր գործիքակազմին ծանոթանալու, որը պիսի նոր արարությունից զերծ չմնանք եւ ժամանակի շունչը զար պահենք, զարգերակը պահենք։ Այստեղ նաեւ պետք է գործատուն հաշվարքի, որ պետք է նաեւ որոշակի գումար ծախսի հենց իր աշխատողների վրա, թեկուզ master class-երի կամ, չգիտեմ, սեմինարների միջոցով։ Ա, Այո, տեսեք, և այս Ձեր բարձրացրած խնդիրը շատ ակտուալ է եւ ունի մի քանի լուսման ճանապարհ, ահա եւ առաջ ես կուզեմ շեշտել, որ երբ որ մենք խոսում ենք մասնագիտական կրթության մասին, կրթության ոլորտը դրանով չի համանափակում, այլ նաեւ կա ռեկավարացիոն կրթվացության մակարդակի խնդիր եւ որքանով է նա դժամանակին համահունջ շարժվում, այսինքն եթե չկա ռեկավարի գողմից այն ազդանշանը որ պետք է Ա, աշխատակիցը կտրվի, ապա այստեղ ոչ մի բանով չեն կարող մենք օգնել։ ը և մյուս կողմից կան նաև ինստիտուցիոնալ կարողությունների խնդիրներ, օրինակ շատ խոշոր կազմակերպություններ իրենց ներսում ունեն տրեյնինգային կենտրոններ, <this> <th զարգացման կենտրոններ, կարիերայի կենտրոններ, որ ինչպես կուզեք անվանել։ բայց շատ դեպքերում փոքր կազմակերպությունները այդպիսի կարողություններ չունեն։ Եվ այստեղ մենք որպես արեկտեր առողջապահական պալատ մեր դերը տեսնում ենք։ Այ շատ դեպքերում մեր միջոցներով, շատ դեպքերում դոնորային ծրագրերի շրջանառակն ենք, իրականացնում ենք տարբեր տրեյնինգներ։ Իհարկե մենք չենք ցկտում, մենք չենք հավակնում հայտարելու, որ մենք ամբողջ Հայաստանի Հայաստանի տարածքում կարողանում ենք քնքինել ուծել կամ բոլոր ը արեկտրիկ կամուրներ ծրագրի շրջանակներ դա հենց այդ այդ ուղությամբ կատարվող աշխատանքներն են օրինակ ինչպես կրթել արտահանող մենեջերներին հա Ա, ինչպես կր, ինչպես իրենք ավելի արդյունավետ ձևով կարող են արտահանում կազմակերպել եւ դա հստակ ասենք կարողություն է եւ հայաստանին խիստ անրաժեշտ կարողություն հատկապես նաև հաշվի առնենք որ պատերազմից հետո թերևս ավելի մեծացավ տեղականին զարգտալու կարևորությունը անգամ, այսպես ասած, կարող ենք ասել գնահատելի դարձավ արտասահման, այսպես ճանապարհների մշակումը տեղական արտադրանքը հանելու այլ երկրներ։ Կարող են ձեզ հարցնել էքսպերտի հետ կապված մասնագետը նաև պետք է կարողանա անցնել ուզգան զարգերակը այն երկրի, որ արտահանվում է այդ մթերքը, այսպես ասած, ապրանքը եւ կարողանալ նույնիսկ փաթե թեթավորման միջոցով նույնիսկ բաթեթավորումը պետք է արդեն համապատասխանեցնել որպիսի հաջողի իր արտահանումը ամբողջությամ կարողանա իրացնել այնտեղ եւ խնդիրներ չառաջանան այստեղ եւս դու կօգնում ես նրանց նայեք նախ եւ առաջ պետք է պատրաստվել արտահանմանը ըհը ինչեւ այդ ձեր այսինքն ձեր փուլերն էլ ըստ եցյան ձեր նշած փուլերը դույպես արտահանման պատրաստվողության մասին են խոսում այսինքն ցանկացած կազմակերպություն պետք է հաշվարկի որքանով հաջողված կլինի այս կամ այն շուկայում։ Հըհը։ Շատ կազմակերպություններ կարող են ունենալ մեծ ակնկալիքներ կամ, չգիտեմ, ցանկություններ մտնել տարբեր շուկաներ, բայց կարող է այս պահին չի համընկնում նրանց հնարավորությունների հետ։ Եվ այդ դեպքում նախ եւ առաջ պետք է կատարել նորից ուսումնասիրություն։ Ես ինքը որքանով գազմագերպությունը ինքը իր համար, հա, գազմագերպություն կամ կարող է վարձել արտաքին էքսպերտ, որ կկատարի իր համար այդ այդ ուսումնասիրությունը, որքանով մրցունակ կլինի այս կամ այն երկրում։ Կարճ է, հստակ, կոնկրետ։ Եվ ինչու մրցունակ կլինի կամ մրցունակ չլինի այս կամ այն շուկայում։ Այդ հարցերի պատասխաններից հետո պետք է հասկանալ, ինչ-որսի փատետա փատետավորումով ներկայանալ, ինչ օրենսդրական պահանջներ կան տվյալ երկրում, որովհետև որքան է գլոբալիզացիան հիմա տեղ ունի եւ ինտեգրացիոն միավորումները տեղ ունեն, շատ երկրներ ունեն իրենց կամ երկրների միավորումները ունեն շատ հստակ պահանջներ ներմուծման վերաբերյալ։ Եվ այդ պահանջների մասին իմացությունը կան այս ճանապարհի բացում այդ երկրներ դեպի այդ երկրների շուկա իհարկե ոչ միայն իմացությունը կբավարարի, բայց ամեն դեպքում նրանք շատ կարևոր են։ Եվ կան այո, եւ կան այլ այլ նախադրյալներ, օրինակ, չգիտեմ, միջազգային ինկոտեմսի կանոնների իմացությունը, չգիտեմ, լոգիստիկ խնդիրների գնային քաղաքականությունը պետք է հստակ լինի այս շատ կարևոր բան, եւ բանակցային հմտությունները գախնիկ չեմ ասի, դրա մասին շատ շատ է խոսվում, որ յուրաքանչյուր երկիր ազգ ունի իր մշակույթը եւ շատ շատ մենք դեպքեր գիտենք, որ բանկությունները հաջողում են ինչ որ մի փ <li>փ <li>լում, բայց մյուս կողմի մշակութային շատ փոքր մարդուքներ չի մանալու պատճառով այդ գործարկը չի կայանում։ Այո։ Եվ այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը ես կարծում եմ, որ շատ կարեւոր է, երբ որ պատրաստում ես ինքնավարանման եւ կազմագերպցունե որոնք պոտենցիալ ունեն արտահանման պետք է խիստ ուշադրություն դարձնեն այդ խնդրի վրա խոշոր կազմագերպցունեի դեպքում շատ միջինների դեպքում փորձվածների դեպքում իհարկե այդ խնդիրը չկա բայց մեր խնդիրն է նաև վերանել օգնել նոր կազմագերպցունեին որոնք ուզում են արտահանման տնտեսական հարաբերություններ ծավալել այլ երկրներում եւ իհարկե գաղտնիք չի որ մեր հիմնական արտահանման շուկաները Ռուսաստանն են, ԵԱՏՄ երկրների շուկաները եւ ԵՄ երկրների շուկաները։ եւ այս առումով ես միշտ մի բան եմ ասում, որ ռուսական շուկան ավելի հասանելի է, բայց պետք է ծգտել նաեւ ԵՄ շուկաներին, քանի որ դրանք նախ եւ առաջ մեր արտահանողները պետք է դիվերսիֆիկացնեն իրենց արտահանումը որ բիզի խուսափեն միշարք ռիսկերից։ Մենք իհարկե հասկանում ենք, որ ռուսական շուկան ավելի մաչելի է, եւ օրենսդրության առումով եւ մենք միասնական նույնիսկ մտածողության տեսանկյունից, այստեղ կա որոշակի բաներ պետք չէ բացահայտել այդ երկրի հետ կապված։ Այո, բայց ես շատ կարևորում եմ պատրաստու պատ, պատրաստություն է եվրամիության շուկաների mm -hmm. դեպի մուտքը, պատրաստել գազագերբությանը դեպի եվրամիության շուկա։ Ցավոք սրտի մենք այստեղ ունենք մի շարք բարիերներ, մի շարք խոչընդոտներ, բայց նաև ունենք շատ լավ հաջողված դեպքեր, երբ որ գազագերբությունները տարիների ընթացքում կատարելագործում են իրենց կարողությունները եւ կարողանում են արտահանել ԵՄ-ը երկրներ։ Այսինքն ըստ էության Հայաստանը այտառումով բավականին շահեկան վիճակում է այսպես ասենք Չակերտներում ասենք Ռուսաստանը ռուսական շուկան, որը հարաբերականոյն ծած է Հայաստանի տնտեսական Հայաստանի գազագերության համար եւ պատրաստվել դեպի եմե շուկաներ եւ եւ այլ շուկաներ նույնպես ինչու եմե շուկաներ եւ եմ այլ շուկաներ նույնպես Բացի այդ, էստեղ պետք է ավելի խիստ լինեն ստանդարտների եւ այլ քննիռները, կազմակերպությունը դրա մասին պետք է տեղեկացված լինեն եւ այս առումով մենք ես նշեցի, մենք իրականացնում ենք տարբեր ծրագրեր, շատ դեպքում դոնորների ֆինանսավորմամբ եւ այս առումով ես այսօր կուզեի խոսել առեվտրիկամորներ ծրագրի ղերժանակնեմ իրականաց վող այդ միջոցառումների մասին։ Մենք կազմել ենք կոնսորցիում տարբեր երկրների հետ, եւ եվ մասնարوبեզ Եվրամիությունից, Դահունաստան եւ եվ Ռումինիանեն, եւ մենք կփորձենք մեր արտահանողներին սովորեցնել, ինչպես արտահանել այդ երկրներ։ Նախ եւ առաջ, բայց դրանից առաջ պետք է ուսումնասիրություն կատարել, թե որ ապրանքային խմբերը պահանջար կարող են ունենալ այդ երկրներում։ Որտեղ կիրացվեն ամբողջությամբ ապրանքները, գիտե՞ք։ Այո։ Այո և այդ առումով այդ հետազոտությունից հետո մենք հաշկանանք ո՞ր կազմակերպություններն են որ մեր տիրախային խմբում են եւ այդ կազմակերպություններին կվերապատրաստենք արտահանման ուղությամբ եւ դրանից հետո մենք չենք ճամանապակվել միայն վերապատրաստելով, այլ նաեւ կկազմակերպենք գործարան համաժողովներ, B2B ձեվաչափով եւ այստեղ կհրավիրենք այդ երկրների պոտենցիալ գնորդներին Մենք, քանի որ այդ երկրներն, որ ես նշեցի, մենք ունենք նաև գործընկերներ, որոնք պատասխանատու են այդ կոնսորցումի իր գործնականության համար, այդ երկրներից կհյ라վենք պոտենցիալ գնորդներ եւ համապատասխանաբար գործընկերային սկզբունքով մեր գնորդները արդեն մասնակցեն այլ եր, այդ, եր, այդ երկրներում գազագերբող միջոցառումներին, բայց Հայաստանի արտահանման տեսանկյունից կարեւոր է բան, որ մենք գնորդներ կբերենք մե այդ կազմակերպությունեն որոնք պոտենցիալ ունեն արտահանել ու եւ կարող են իրենք շփվել այդ ընթացքում մենք նույնիսկ կաջակցենք այդ բանակցությունների վարման եւ այլ առումներով ծրագիրը կիրագործենք առաջիկա մեկ տարվա ընթացքում գործնական փուլը կիրագործենք մեկ տարվա ընթացքում մենք ուղղակի վստահություն ունենք կոവിഡ്-ի հետ կապված խնդիրների վերաբերյալ դե հստակ ժամանակացույցը երբ կլինի քանի որ մենք ցանկանում ենք ամեն դեպքում ֆիզիկական հանդիպումներ, հա երկուստեք հանդիպումներ, բայց եթե հնարք չստացվի ցավո կան ոնլայն հարթակը կա ու կա։ Այո, ոնլայն հարթակը կա ու կա եւ ասեմ, որ մեր գործարանը համայնքը նույնպես, մենք ինքն էլ նույնպես սովորել ենք ոնլայն հարթակում աշխատելու և տեսնենք տեսնենք մենք շատ լավ ատեսենք եւ կարծում ենք որ Հայաստանը իսկապես շատ հնարավորություն եւ շանսեր կան որ հայաստանը նույնպես կակտիվանա եւ կկարողանա հենց համավարակի հետևանքով առաջացած այդ բացերը լրացնել հենց մեր տեղականով ծեր ուսումնասիրությունների շնորհիվ ենթադրություններ որը գուցե կարողanak պատասխանել տեսեք նախ եւ առաջ այստեղ շատ մեծ կարեւոր խնդիր եմ ուզում առանձնացնել բիզնեսի ֆերնիացումը այսինքն ցանկացած փոլում բիզնեսը պետք է մտածի, ինչպես է, ավելի արդյունավետ դառնի իր գործունեությունը։ Հնարավությունները շատ շատ են այդ բնակավարում եւ կորոնավիրուսի պայմաններում մենք ինքներս որպես առողջարարությունաբերական պալատ մենք շատ մեր գործառույթներ թվայնացրել ենք այս ընթացքում։ Եվ կարծում եմ դա շատ կարեւոր է, որ ցանկացած բիզնես հնարավորինս թվայնացնի իր ցորց ընդհացները։ Այո, ճիշտ եք ասում, կորոնավիրուսը գոնե հետ առումով լավ ազդանշաններ տվեց կազմակերպության այն որտեղ անարժունավետության տեսանկյունից, այսինքն օֆիսները կարող են զբաղվել որվա ընդհացքում, բայց դրանից հետևող արդյունքը այդքան մեծ չի լինում։ Ուհ։ Եվ իհարկե սա բոլորին չի վերաբերում, սրանք հատային դեպքեր են կամ չգիտեմ, առանձին դեպքեր են, բայց կարծում եմ ընդհանուր, երբ եթե հասկանանք ինչ որ ազդանշան, հա, ինչ ինքն ազդանշան տվեց, ես առաջի հերթին ասում եմ, դա թվայնացումն է։ Այսինքն, եթե բիզնեսը, բիզնեսը այս այսօրվա աշխարհում առաջի հերթին պետք է լինի արդյունավետ։ Ինչպե՞ս հասնել այդ արդյունավետությանը։ Ճկունությամբ։ Ճկունությամբ ա ফোর্স մաժորն ফোর্স մաժորների ժամանակ լինել շատ ճկուն եւ խոճապի չմատնել, այլ հակառակը շատ արագ փորձել գտնել լուծումներ։ Այո։ Դրա համար նույնպես պետք է բավականաչափ կրթական ճապոնիշներին համապատասխանել եւ ամենակարևորը՝ թվային, տարբեր թվային լուծումներ գիրառել։ Ցավոք, այդպես է, ապա են հասկացանք, որ առանց թվայինի անհնար է ողակի։ Այո, yes, սուղակի կարծում եմ, որ մենք մեկ, մեկ այլ առաջ պետք է գնանք այսօրվա թվային մեր patkieratsumnerից եւ միայն on-line հարթակում հանդիպումները կամ, չի գեմ, սեմինարները աշխատող ժողովները բավա, բավարար չեն, պետք է թվայնացվեն գործընթացները և կարողանալ աշխատել թվային աշխարում, այսպես ասած, տեսեք թվային աշխարից խոսեցինք մարզերում, եթե Երևանում իջև չափ կարող ենք շատ ավելի ճկուն լինել, քան մարզերում, դուք ասացիք, որ նաև մարզերի հետ ամուր կապ կա, հետեւաբար 10-ը դասը 10-ը, չէ, ճիշտ եմ հիշում, ես կցանկանայի խոսենք եւ անդրադառնանք մարզերին, որովհետեւ շատ կարևոր են մեզ համար մարզերը, գիտենք որ պետք է կարողանանք նաև զարգացնել մարզերում բիզնեսը եւ կան լյաջեք պոտենցիալ, սուղակի ճանապարներ են պետք ճիշտ եւ այսպես ասած зерկ, մեկնող օкնող зерկ, որովհետեւ կարողանանք մարզերում այդ ամենն անել։ Մարզերում վստահեմ եւս ուսումնասիրություններ արած կլինեմ, կոզերը նաեւ առանձին անդրադառնանք մարզերին։ Եվ մարզային քաղաքականությունը, որովհետեւ կարծում եմ, ինչոր առումով կտարբերվի։ Տարբերվում են, mm -hmm. միանշանակ տարբերվում են։ Ես կասեի, որ բիզնեսի մոտեցումները այսինքն հստակ տեսնում ենք տարբերությունը Երևանի ու մարզերի միջև։ Մարզերը ավելի շատ մտածում են սովորաբար գո, գոյատևելու մասին, ա, այնինչ Երևանյան կազմակերպությունը շատ դեպքեր մտածում է ձարգացման մասին։ Եվ այստեղ մենք հստակ տեսնում ենք նաև այդ գիտելիքների տարբերություն, գիտելիքներ mm -hmm. տարբերությունը, հա, փորձի գիտելիքների տարբերությունը։ Եվ այդ առումով մենք մեր աջակցության ծրագիրը հորոաբար առաջինը մղում ենք դեպի մարզեր։ Ահա իհարկե մարզերում կատարվող աշխատանքները ավելի դժվար են։ Ահա բայց դրանք ավելի արժանավետ են։ Մարզերում գազագեպցիան ավելի փոքր են, ծորաբար ավելի փոքր են լինում, քան քան Երևանում։ Բայց եթե մենք խոսում ենք օրինակ Այո, ուղ մտերքի արտահանման մասին, եթե մենք խոսում ենք զբոսաշրջության մասին, որպես հայաստանի գերակայություններ, ապա համանափակվել Երևանով, սխալ է։ Միանշանակ սխալ է։ Իսկ պոտենցիալը մարզերումը։ Եվ ուղ մտերք Երևանի շարժությունը եւս մարզերում է։ Այո, այո։ Եվ ինչպես այդ տեխնոլոգիաները այդ գիտելիքները հասցնել մարզեր, իհարկե դա մեկ օրվա խնդիր չի, բայց այդ ուղությամ պետք է շարշատ աշխատել մարզային գազմագերpությունները ավելի պատրաստակամ են ընդունել այդ ծրագրերը։ mm. Դա էլ պետք է նշել։ Դա հիանալի է։ ա Այո, դա պատճառ ունի, որտեղ Երևանյան գազմագերpությունը ավելի մեծ դա, ավելի շատ տարբերակներ ունեն ընտրելու mm. սուվարա, որտեղ շատ ծրագրեր Հայաստանում են իրականացվում, ա, իսկ մարզերում ավելի դժվար է իրականացնել ծրագրերը։ Երևանյան գազամեքենա ավելի լայն ընտրություն ունեն, այսպես ասենք, իսկ մարզերը այդքան ոչ այնքան։ Ես հետեւաբար, հետեւաբար, այո, մենք համարում ենք, որ մեր խնդիրը ավելի շատ մարզերի հետ է կապված։ Այստեղ նաև քրթական հantվածում եւս ճիշտ ենք, որովհետեւ դա օմնակարևորագույնն է եւ կարող ենք ասել նաեւ ուսումնասիրությունների միջոցով տեղայնացումը ճիշտ է, կախված մարզից, տեղանքից եւ նաեւ նշեցինք առանձնահատկությունները ու ավանդույթները, չէ՞, այլ երկրների հաշվի առնելով այստեղ եւս մեր մարզերը պետք է հաշվի առնվի։ Այո, այո, ես մարզերի ավանդույթները պետք է հաշվի առնվեն եւ որոշակի գնա գնահատական ստանան, այս ամեն ինչը գնահատական ստանա այդ չմոռացվի այս գլոբալիզացիայի պայմաններում, որտեւ այդ այդ նույն արժեքն ունեն նույն ավանդույթները։ Դրանք կարող են մոնիտիզացվել եւ դառնալ շատ լավ բիզնեսներ։ Այսինքն այդ ուղղությամբ հիմա շատ շատ աշխատանքներ են տարվում, ես դրամա դրա համար միայն ուրախ եմ, բայց ես ցտում որ պետք է շարունակել, այտեղ մեծ պոտենցիալ կա։ Երկարատև աշխատանքը կբերի արդյունք եւ մենք հուսանք, որ այդ արդյունքը տեսանելի կլինի որոշ ժամանակantz, հատկապես որ նշում եք որ ցանկություն կա մարզերի ավելի մեծ է ցանկությունը եւ ավելի բաց են։ Այո։ Մենք կազմակցություն ունենք։ Մենք մեկ այլ հետազոտություն ուսումնասիրություն ենք իրականացրել վերջերս։ Ես կարծում եմ արդյունքը կլինի մենք հանրության ներկայացնենք դրա արդյունքները, դեռևս պատրաստ չեն, բայց նույնպես մենք իրականացրել ենք ամբողջ Հայաստանով հավասարապես աշխատությամբ եւ նույնպես կարող եմ նշել փաստել որ մարզային կառույցները մարզային կազմակերպությունները ավելի ավելի պատրաստակամ են համագործակցելու ավելի շատ կարիք ունեն պետական աջակցության ծրագրերի ավելի Ա, շատ են դրա մասին ի նշում Եվ ասեմ, որ, որ նո, նոր նոր տենդենցներ կան, որ երբ որ մարզային կազմակերպությունները մեծ ցանկություն են հայտնում մասնակցել պետական քաղաքականության իրականացման, պետք քաղաքականության ընդունման գործում, այսինքն իրենք իրենց դերը տեսնում են։ Իհարկե, պետական մարմինները համար են, որ մշակեն այդ քաղաքականությունը, բայց այդ երկխոսությունը մասնավոր հատվածի հետ, պարտադիր է եւ ես ասեմ ի յոր ախություն մեզ բոլորիս նոր նոր տենդենց կա, երբ որ մարս կազմակերպությունը դրա մասին արդեն բարձրաձայնում է։ Օ, դա շատ լավ է։ այո այո, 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 ես կարծում եմ մի փոքր մեր աշխատանքը ուրեմն հաջողություն ունի, որովհետեւ դրա մասին մենք խոսում ենք երկար։ Ես ցանց անցում կատարեցի դեպի Շահիի պաշտպանությունը, մեջ մյուս Ա, հայաստանի առաջարկարծարձնական պալատը որը զբաղում է եւ ասեմ որ Ա այո այդտեղ եթե կամ կազմակերպությունների կողմից պատրաստականություն առաջարկություններ ներկայացնելու պետությունը պետք է դրանք հաշվի առնի հիմա մենք մեր քննիքը տեսնում ենք այդ առաջարկությունները ձևավորելու, փաթեթավորելու, տեղ հասցնելու եւ տեղ հասցնելու պետական մարմիններին եւ կարծում եմ վստահ ենք որ այդ դիալոգը այդ երկխոսությունը պարտադիր պետք է կայանա այլապես պետական քաղաքականությունը տնտեսական մնակավառում արտունավետ չի կարող լինել։ Գուցե ինչ որ արմով նայev կտրված լինի իրականությունից, որովհետև երբ որ շփում ես մարդկանց հետ, որ իրականում գործ են անում, ապա պետք է նաev լսել նրանց եւ խնդիրները տեղ տեղում այսպես վերցնել, ու իրականություն դարձնելու համար պետք է չկտրվել այսպես ասած իրականությունից։ Այո, նույնիսկ մենք երբ որ շատ ենք շփվում բիզնեսների հետ, այն դեպքում որ շատ ենք շփվում բիզնեսների հետ, մենք ինքներս շատ ժամանակ զառմանում ենք, որ գան այս կամային խնդիրն մեն, է, որոնք մենք մենք համարում ենք չկան։ Ահա։ Այդ առումով իհարկե շատ կարևոր է այդ դիալոգը։ Այսինքն այստեղ կա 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 էքսպերտային կարծիք եւ կա կարծիք, որը իրա տտ տտ տտես ծառողների կողմից հա իրականացվող գործնացության արդյունքում առաջացած խնդիրների։ Սրանց համադրությունը շատ կարևոր է պետական, քաղաքացիական ոչ մեն իրագործման մշակման այլ նաև իրագործման փուլեր։ Որտեղ շատ դեպքերում շատ լավ օրենքներ ունենք, բայց դրանց իրագործման Արցանավը չեն։ Ցավոք, չեն կարողանում իրականացնել։ Այո, դրանց իրագործման փուլերում առաջանում են շատ-շատ խնդիրներ։ Եվ մենք այստեղ ենք, որเปզի այդ այդ ամը ինչը խնդիրները ներկայացնենք պետական հատվածին, շատ դեպքերում պայքարենք, որเปզի այս կամային օրենսդրական ակտերը կամ ենթօրենսդրական ակտերը ընդունվեն։ Բիզնեսի կողքին էք եւ փորձում եք ամեն껏 աջակցել բիզնեսին, 0 ուսումնասիրությունների շնորհիվ նաև, որովհետեւ դրանք են շատ առանրաժեք ու կարևոր նախապայման բիզնեսը հաջողելու համար, 0 ուսումնասիրությունների միջոցով։ Վերջում, քանի որ քիչ ժամանակ ունենք, ինձ օրինակ հետ אַկրկրում եք, կարողացել եք ընդհանուր ինչ որ բան գտնել, падկեր դես համար ստանալ, այն ինչ է պետք բիզնեսմենին, սեփական հմտությունների ու կարողությունների մասին է։ Ինչն է pakasում բիզնեսմենին, որպեսի լավ ելավելի մեծացնի ու հաջող, հաջողի իր բիզնեսը, այ հիմնական ֆանտիրը ո՞րն է։ Ես չեմ կարող առանձնացնել հստակ մեկ հիմնական ֆանտիր։ Այսպես ասեմ, ֆանտիրները բազմավեկտոր են։ Ցանկացած կազմակերպություն ճիշտ է համարում է, որ իր ֆանտիրը ունիկալ է, բայց կարելի է այդ ամենը ամբողջականացնել ու, չի գիտեմ, խմբավորել, հա։ Մենք խոսեցինք կրտսյան մասին։ Այո։ Շատ կարևոր։ Ճիշտ թիմը ընտրելու Այո, ճիշտ եմ ընտրել։ Շուկաներին հասանելիության մասին, ֆինանսներին հասանելիության մասին։ Դրանք այն հիմնական խնդիրներն են, որոնց մեր բհմզները առընչվում են։ Շուկայի գախնիկ չի, որ հայաստանյան շուկան ճամանապատք է եւ հնարավորություն չի տալի շատերին զարգանալու իրենց տեղը գտնելու։ Աճելու ավելի։ Աճելու, քանի որ դա առաջի գravakanն է դուրս գալու արտաքին շուկաներ տարբեր են խնդիրները այսինքն եթե այսպես խմբավորենք առաջի 3-ը ըստ ինձ դրանք կրթությունն են շուկաների հասանելիությունը ֆինանսների հասանելիությունը եւ իհարկե բիզնեսը ինքնուրաբար ցանկանում է եժան փող Հասկանալի է, շնորհակալ ենք ձեզ մանրամասներ ներկայացնելու համար։ Հուսանք հաջորդ անգամ, երբ հանդիպենք, արդեն ուսումնասիրության շնորհիվ եւ կատարված քայլերի միջոցով արդեն կտեսնենք տեսանելի արդյունքներ արտահանման ոլորտում, որը եւս շատ կարեւոր է բիզնեսն ավելի կայուն դարձնելու համար եւ հուսանք որոշ ժամանակից նաեւ այն խնդիրները, որ այսօր բարձրաձայնեցիք, արդեն չեն լինի կամ կկչանան եւ այստեղ հնարավորություն կտան բիզնեսմենին ավելի աճելու, օնլայնելու, մեծանալու ու զարգանալու եւ նաեւ հուսանք որ Եվրոպական որոշ երկրներում մեր հայկական արտադրանքները կտեսնենք եւ եթե հիմա տեսնում ենք նույնիսկ ցավոք տեսնում ենք ռուսական խանութներում եվրոպական երկրների ռուսական խանութներում հուսանք նաեւ կլինեն արդեն բոլոր խանութերում եւ եվրոպացին եվրամիության երկրները կարողանան ցանոթանալ հայկական համեղ կամ որակյալ արտադրանքին Այո, ես թե մենք դրա այդ ուղղությամբ աշխատենք, աշխատենք այս տարբեր չափանիշներին համապատասխանելու, մենք անպայման դա կունենանք։ Եվ ես վստահ եմ, որ առաջիկա առաջ տարիների ընթացքում մենք մեծ առաջընթացներ ենք ունենալու, որտեղ այդ պոտենցիալը ես տեսնում եմ եւ հստակ գիտ պոտենցիալը։ Շնորհակալ եմ ձեզ։ Մնացեք Հանդրայինի հետ, միշտ ձեր զայնը լսել ե եւ որ